Ողջույն, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ամփոփեց իր պաշտոնավարման 1 տարին եւ 1+1 թվարկեց այն 100 քայլերը, որոնք իրականացվել են այդ ժամանակահատվածում։ Նիկոլ Փաշինյանի 100 քայլերի հետհեղափոխականում 1 տարվա եւ այլ հարցերի մասին Factor TV-ի տաղավարում այսօր կզրուցենք Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Յոաննիսյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հենց այն նույն պահին, երբ Նիկոլ Փաշինյանը պատասխանում է լրագրողների հարցերին, դուք Facebook-ում գրառում կատարեցիք, թե կներեք, բայց Նիկոլ Փաշինյանը հենց հիմա ապացուցում է, որ լավ չի պատկերացնում պետական ինստիտուտների տրամաբանությունը եւ հակակշիռների նշանակությունը։ Ինչու դուք նման տպավորություն ստացաք։ Տեսեք, խնդիրը հետևյալն է, հա, խնդիրը մի քանի բանի հետ է կապված։ Առաջինը կապված նրա հետ, թե ով պետք է վարի Դավիթ Սանասարյանի գործում, որովհետև այդտեղ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ուրեմն հատուկ քնչա, ինչ ամենք ինքներս չեն կարող մեր նկատմամբ գործում արեն, հա, եւ այստեղ ստացվում է, որ ավելի կարևոր է հա թե ովքեր են իշխանության, թե ինչպես եւ ոչ թե այն, թե ինչպես ինստիտուտներ ունենք։ Հատուկ քնչական ծառայությունը մարմին է, որը տրամաբանությունն այն է, որ ինքը քննի բարձրաստիճան պաշտոնատար անձանց գործերը։ Եվ այն, որ առաջացավ ի վերջո քաղաքական կամք ու բարձրաստիճան պաշտոնատար անձին չդարձան անձեռնմխելի, բացարձակ անձեռնմխելի, ինչպես նախկինում էր, սա շատ լավ առիթ էր, որ հատուկ քնչական ծառայությունը ի վերջո սկսի անել այն, ինչի համար ստեղծված է։ Նա եւ այս հայտարարությունը ասում է, որ ոչ, մենք չենք հարգելու ինստիտուտները, մենք դե մենք ինքներս ոնց բան, մենք ինքներս կքննենք մեր գործերը։ Ինչ է, եթե տրամբանությունն է, դեպքում եկեք ստեղծենք վարչապետին կից քնչական մարմին, որը կքննի բոլոր գործերը, որի անաչառության վրա ոչ մեկ չի կասկածի, որովհետև վարչապետին բոլորը սիրում են, հա, տրամաբանությունը սկսում է խախտվել։ Խնդիրներ կարող է առաջացնել այդ տրամաբանությունը պետական կառավարման։ Իհարկե, որովհետև այն, որ նաև ինչ է ասում, հա, վարչապետը, որ չի կարող լինել սուպեր վարչապետություն, եթե կա ժողովրդավարություն։ Ոչ, հակակշռման մեխանիզմները շատ կարևոր են ժողովրդավարական հասարակություններում, որ ժողովրդավարական երկրներում բնականաբար հակակշռման մեխանիզմներ չեն կարող լինել։ Բայց ժողովրդավարական երկրները հենց նրանով են ժողովրդավարական, ոչ միայն որ ընտրությունները չեն կեղծում, այլ որ կան հակակշռման մեխանիզմներ։ Եվ ընտրությունների չկեղծման երաշխիքը եւս հակակշռման մեխանիզմների գոյությունն է։ Այսինքն Ամերիկայում բնականաբար ժողովրդավարական ընտրությունների արդյունքում Դոնալդ Թրամփը ընտրվում է նախագահ, բայց ինչ որ գործողություններ է կատարում, որոնք կասեցվում են դատախազության եւ դատավորների կողմից։ Սա հակակշիռների մեխանիզմն է։ Մեր մոտ Հայաստանում կան հակակշիռների ինստիտուտներ եւ այդ մեխանիզմները նրանում է, որ հակակշիռների ինստիտուտը Նիկոլ Փաշինյանը չի ընդունում, չի դիտակցում դրանց կարեւորությունը։ Շատ ցավով եմ ասում, որովհետեւ այն, որ նախահեղափոխական Հայաստանում չկար հասկանալի էր, դե իշխանությունը կոռումպացված է, ոնց կարա կոռումպացված իշխանություն թողի, որ հակակշիռներ լինեն։ Հիմա երբ որ ինքը անձնական շահերով չի առաջնորդում, ես հավատում եմ, որ ինքը անձնական շահերով չի առաջնորդում, հակակշիռների մեխանիզմի այդպիսի թերագնահատումը ուղղակի անընդունելի է։ Մենք գիտեք, երկարաժամկետ առումով մենք ավելի վատ վիճակում ենք հայտնվելու, այսպես եթե շարունակենք, քան Վրաստանը, որովհետև Վրաստանը կրկին շատ խնդիրների առերեսվեց այն բանի արդյունքում, որ Սահակաշվիլին հակակշիռների մեխանիզմը շատ չզարգացրեց, բայց ոչ շատ, եւ ստեղ անգամ ավելի դեպի վատն է գնում այս առումով։ Նիկոլ Փաշինյանը ասուլիսում նաեւ այսպիսի հայտարարություն արեց, թե գաղտնիք չէ, որ Հայաստանում կան քաղաքական գործիչներ, կլինեն եւ եղել են քաղաքական գործիչներ, որոնց կարելի է որակել որպես ազդեցության գործակալներ նրանց գործունեությունից ելնելով։ Եւ մեջբերեմ Նիկոլ Փաշինյանի խոսքը, ներեցեք, նախորդ հարցի հետ կապված մի բան եմ ասեմ։ Նաև այն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը ասում է կապված ներքին գործերի եւ ազգային անվտանգության ծառայության հետ կապված, որ հիմա թե իրանք դառնան նախարար, եթե ոստիկանապետը պրոֆեսիոնալից դառնան նախարար, կքաղաքականացվի, սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը չի պատկերացում, թե ներքին գործերի նախարարությունը ինչպիսի տեսք պիտի ունենա։ Այսինքն
ներքին գործերի նախարարություն չի նշանակում ներքին գործերի նախարարը, նաև ոստիկանապետ է։ Պաշտպանության նախարարության դեպքում կա պաշտպանության նախարար, ով քաղաքական պաշտոն է, ով որ պատասխանատու է քաղաքականության մշակման եւ իրականացման համար, եւ կա գլխավոր շտաբի պետ, ով որ պատասխանատու է պաշտպանության կազմակերպման համար, եւ ում նշանակում է կարծեմ վարչապետը կամ նախագահը, չեմ իշ բեական չի։ Նույնը պիտի լինի ոստիկանության, լինի ոստիկանապետ, ով որ կամ կմնա ոստիկանապետ, պատասխանատու է քաղաքականության համար, ոստիկանապետը ինքը զուտ իրականացնի հրավոստիկանության հրամանատարությունը, բայց առանձին կլինի մեկը, ով որ պատասխանատու կլինի քաղաքականության մշակման եւ իրականացման համար։ Որտեղ հիմա թե ոստիկանապետը, թե ԱԱՀ-ի ղեկավարը, այդ երկու ֆունկցիաները մեկտեղում են իրենց մեջ ու ավելի ազդեցիկ են դառնում։ Չլինելով քաղաքական պաշտոնյաներ, իրանք իրենց մեջ ներառում են համ քաղաքական պաշտոնյայի ֆունկցիաներ, համ պրոֆեսիոնալ պաշտոնյայի ֆունկցիաներ։ Եթե ոստիկանության դեպքում իշխանությունները ինչ որտեղ ընդունելի են համարում, որ կարող է ստանալ նախարարության կարգավիճակ, ապա ԱԱՀ-ի դեպքում դա չեն ընդունում, ասելով, որ դա խիստ կապ ունի ազգային անվտանգության հետ։ Տեսեք, ԱԱՀ-ն իմ կարծիքով այն է, որ ԱԱՀ-ն կարող է եւ չդառնալ նախարարություն, բայց մի բան հստակ է, որ ԱԱՀ-ն չպետք է ունենա սահմանապահ ֆունկցիաներ, ԱԱՀ-ն չպետք է ունենա քննչական ֆունկցիաներ, ինչպես ցանկացած նորմալ ժողովրդավարական երկրում։ ԱԱՀ-ն պետք է զբաղվի հետախուզությամբ, հակահետախուզությամբ, պետք է լինի փակ կառույց, դա նորմալ է, որ ԱԱՀ-ն թափանցիկության բարձր մակարդակ չունի։ Նորմալ չի, որ թափանցիկության բացասական մակարդակ չունենալով իրանք չի գիտեմ ունեն քննչական ֆունկցիաներ, այլ դա նորմալ չի։ Քննչական ֆունկցիաները պիտի գնան քննչական կոմիտեին, ինչպես նախատեսվում էր 14 թվին, բայց չարվեց, նույն իմիջով ՊԵԿ-ի պարագայում։ Սահմանապահ ծառայությունը պետք է գնա ներքին գործերի նախարարության մեջ, իսկ ԱԱՀ-ը մնա փակ կառույց, ենթարկվի բացառապես վարչապետին ու զբաղվի հետախուզությամբ ու հակահետախուզությամբ։ Վերադառնալով Նիկոլ Փաշինյանի ասած ազդեցության գործակալների մեջ վերեմ նրա հայտարարությունը, այդպիսին եմ համարում նաև բոլոր այն մարդկանց, որոնք Հայաստանի Հանրապետությունում որևէ հարց լուծելու համար մտքներով անցնում է կամ նույնիսկ գործողություններ են ձեռնարկում օտարերկրյա աջակցություն ստանալու համար։ Դուք նորից գրեցիք ի պատասխան այդ հայտարարությանը, թե ենթադրում եմ եւ հուսով եմ, որ Նիկոլ Փաշինյան օտարերկրյա ազդեցության գործակալներ ասելով նկատի ունի հետհեղափոխական Հայաստանում նման մեթոդին դիմողներին։ Ումի նկատի ունեիք դուք։ Իսկ եթե հեղափոխական Հայաստանում առնվազն Ռոբերտ Քոչարյանը եւ Հանրապետական Կուսակցությունը այդ մեթոդին դիմում են։ Ինչպես։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանը փորձում է Ռուսաստանի միջոցով առնվազն այն ինչ որ տեսնում են, կարող է ավելի շատ է, բայց չեն տեսնում, բայց փորձում է Ռուսաստանի միջոցով իր հարցերը լուծել։ Հանրապետական Կուսակցությունը Ռուսաստանը չգիտեմ, բայց Արևմուտքի միջոցով միարժեք փորձում է իր հարցերը լուծել, դեպքերից մեկին կապված օրինակ ընտրական օրենսգրքի հետ ես ինքսականատես եմ եղել, թե ինչպես էր Հանրապետական Կուսակցությունը փորձում Եվրախորհրդի մարմինների միջոցով տապալել ընտրական ռեֆորմը Հայաստանում, հա։ Այսինքն սա որ փուլի մասին է խոսքը, որ թվականին։ Ամրանը եւ Աշնանն, 18 թվականին, այսինքն հայտը եւ արեց։ Եթե հափոխական վերջում դա արեց այլ կերպ, այսինքն զուտ քվեարկության, բայց ամեն դեպքում։ Հիմա եւ այսինքն դեպքերը շատ են, նաեւ ՀՀԿ-ն, որ ուրեմն մոնիտորինգի խումբ էրեց Հայաստան Եվրախորհրդ, այսինքն Եվրախորհրդի միջոցով ՀՀԿ-ն փորձել է շատ բաներ, բայց հարցը հետևյալն է իրականում։ Արդյոք Նիկոլ Փաշինյանն այդ նկատի ունի նրանց, ովքեր նախահեղափոխական շրջանում են այդ մեթոդին դիմել։ Մենք էլ ենք դիմել, ես չեմ թաքցնում։ Երբ որ հեղափոխության ժամանակ ուրեմն ոստիկանության բաժնից մեկում անչափահասներին պարկացրել էին գետին եւ ծեծում էին, ես ինքս դեսպան տարբեր դեսպանների փորձում էին ներգրավել, որ այդ անչափահասներին ոստիկանությունում ուրեմն չխոշտանգեն։ Երբ որ ընտրական օրենսգիրքը փորձում ենք իշխանությունների ճնշում գործադրել 16 թվականին եւ բնականաբար իշխանությունները կները կարտարության համար թքածն էին մեր վրա, մենք փորձում ենք ուրեմն դիվանագիտական ներկայացությունների միջոցով մեր ճնշումը ուժեղացնել եւ ի վերջո ստացվեց օրինակ ցուցակների հրապարակ, սորագրա ցուցակների հրապարակումը, դա նաեւ դրա արդյունք էր, որ մենք նաեւ դրսի միջոցով փորձեցինք դա անել։ Քաղբանտարկյալների պարագայում երբ Հայաստանում լինում էին քաղբանտարկյալները, ոչ էին գնալու Սերժ Սարգսյանին խնդրեինք, գիտեք, իրանք քաղբանտարկյալ են, իրենց ազատ արձակեք։ Դե
կներեք, բայց Սերժ Սարգսյան թքած էր ունենալու։ Մենք դրսի միջոցով էինք այդ ազդեցությունը անում։ Եվ շատ քաղ բանտարկյալներ, այո, դրսի միջնորդության, միջնորդությունից հետո ազատ էին արձակվում։ Եվ կներեք, հիմա այսօր նաև մի փոքրիկ գաղտնիք բացեցի։ Նիկոլ Փաշինյանը երբ որ բանտում էր 10 տարի առաջ, ու երբ որ բանտում իր նկատմամբ շատ վատ վերաբերվում, քրիստոնեական կարելի ասել խոշտանգում էր, հա, դիվանագետներից մեկի միջնորդությամբ էր այդ հարցը լուծվել։ Այսինքն հիմա ինչ Նիկոլ Փաշինյանը հոյինքն իրան օտարերկրյա ազդեցության գործակալ չի համարում, որ իր հարցը իր բանտումի խոշտանգման հարցը բանով դիվանագետների օգնությամբ է լուծվել օտարերկրյա։ Նախահեղափոխական Հայաստանում ուրիշ ձև չկար մարդու իրավունքները պաշտպանելու։ Հիմա ուրիշ ձև կա։ Ես հույսով եմ, որ այդ ուրիշ ձևը միշտ կլինի, եւ ես հույսով եմ, որ այլևս երբեք այն ուժերը եւ գործիչները, ովքեր մարդու իրավունքներն են պաշտպանում, ժողովրդավարական արժեքներն են պաշտպանում, երբեք այլևս որպես ծայրահեղ միջոց ստիպված չեն լինի դիմել այլ երկրների օգնությանը։ Շատ լավ, պարոն Իոաննիսյան, ի վերջո անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի թվարկած 100 քայլերի զգոնե որոշներին, նա ասաց, որ 206 աշխատողի աշխատավարձերը բարձրացել են, նվազագույն կենսաթոշակները բարձրացել են, եւս 200,000-ի աշխատավարձերը կբարձրանան, որ չարարորակ ուրուցների վիրահատությունը դարձել է անվճար, հեղափոխությունից հետո 35-ից 40%-ով ավելացել են դրամարկղային հսկիչ դրամարկղային կտրոնների տպումը, որ սահմանապահ 47 մարտական դիրքերն ապահովել են արդյունաբերական էլեկտրական հոսանքներով, շուրջ 380 լվացքի մեքենա է տրամադրվել, զորամասերին եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը նաեւ ասաց, որ այս 100 քայլերը չեն իրենց կատարածները, դրանք կարող են լինել նաեւ 200, որոնց մենք դեռ չենք հասցրել ծանոթանալ։ Այնուամենայնիվ, ձեր տպավորությամբ կատարված բոլոր քայլերը, դրանք կլինեն 100, 200 թե 300, բավարար էին այս 1 տարվա ընթացքում։ Գիտեք, այն որ այս 1 տարվա ընթացքում բազմաթիվ ոլորտներում բազմաթիվ լավ բաներ են տեղի ունեցել, մի տեսակ անհեթե թե կասկածի տակ դնել։ Այսինքն իրոք շատ ոլորտներում շատ ինչ եք առանձնացնենք։ Հիմա չգիտեմ, նույն կուտակային կենսաթոշակայինի հետ կապված են ինչ որ եղավ, թեև կային ընդդիմախոսներ, բայց ես օրինակ դա բավականին սատարում եի։ Կապված, չգիտեմ, սոցիալական ապահովության ոլորտի հետ, ինչ որ բաներ մենք տեսնում ենք, որ ի վերջո սկսում են լավանալ կրթության ոլորտում։ Ինչ որ, այսինքն տարբեր ոլորտներում իրոք տեսնում ենք, որ ինչ որ բան բավարար է համարվում կոռուպցիայի դեմ պայքարը, բայց տեսեք, սա չի նշանակում, որ ընդհանուր ծավալը բավարար է, որտեվ գոնե ես համարում եմ, որ շատ հարցեր կար, որ կարող էր լուծվել, կարող էր արվել եւ չի արվում։ Որ հիմա նույն կոռուպցիայի դեմ պայքարի մասով, հա, Նիկոլ Փաշինյանը ասում է, ես ինչ-որ մոտեցում ունեմ, ինչ-որ մարդիկ ուրիշ մոտեցում ունեն եւ այլն եւ այլն, ու տենց հիմա ինչ տենց 10 տարի կարող է գնանք ու 10 տարի տենց էլ կոնսենսուս չլինի, թե հակակոռուպցիոն ինչ մարմինը ստեղծում։ Գնանք էլ Ուկրաինայի նման երկրում, որտեղ 14 թվականին պատերազմ էր, որտեղ քաղաքական կամքը կոռուպցիայի դեմ պայքարելու աննախադեպ ավելիքի, անհամեմատելի ավելիքի չէր, քան Հայաստանում, հեղափոխությունից 14 ամիս հետո ստեղծվեց հակակոռուպցիոն բյուրո։ Կրկնում եմ, շատ ավելի դժվար պայմաններում։ Մեզ մոտ այդ մարմինի ստեղծումը հետաձգվեց։ Մեր մոտ հեղափոխությունից արդեն 12 ամիս անցել է ու դեռ չի երևում, հա։ Ընդ որում Ուկրաինայում այդ ամենը քննարկվեց, այդ ամենը նորմալ հանրային քննարկումներ եղան, քննարկումների արդյունքում հանգեցին ինչ որ մոդելի, այդ մոդելով գնացին, ստեղծեցին Ուկրաինայի նման ահռելի երկրում, որի պետական ապարատը շատ ավելի քիչ բանի ունակ, քան Հայաստանում։ Հայաստանում քննարկումները դեռ չեն սկսել։ Ես չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի աշխատասենյակում ինչ որ քննարկումներ եղան են, բայց հանրային քննարկումներ չեն եղել։ Էլ ուրիշ ինչ քայլեր պետք է կատարային, ձեր կարծիքով դրանք կարևոր էին, բայց չկատարվեցին, չկարողացան կամ չկայլեր։ Հիմա չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը խոստացել էր կուսակցությունների մասին օրենքը փոխել։ Լավ, ընտրական օրենսգիրքը հասկացանք։ Ընտրական օրենսգիրքը հանձնաժողով ստեղծվեց, աշխատեցինք, նախագիծը մշակվեց, հետո ՀՀԿ-ն տապալեց։
Ընտրական օրենսգրքի դեպքում հիշեցնեմ ձեզ, մոտ 1 ամիս առաջ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը հայտարարեց, որ հանդիպել է խմբակցությունների հետ եւ աշխատանքային խումբ ստեղծելու մասին պայմանավորվածություն ունեցել։ Բայց այսինքն ոչինչ առաջ չի ծածկել։ Ձեզ հրավիրել են մասնակցել այդ մշակումներին փոփոխությունների։ Դուք նախկինում համակարգում եք այդ փոփոխությունները։ Այս մի ամսում կարծես թե ոչինչ տեղից չի շարժվել։ Արդեն 3 ամսից ավելի ինչ խորհրդարանը ձևավորված է եւ մենք որևիցե ոլորտում ինստիտուցիոնալ փոփոխությունների քննարկման ականապես չենք եղել։ Քննարկման, որը նախաձեռնված կլինի խորհրդարանի կողմից։ Հարկային օրենսգիրքը կառավարությունը քննարկել էր, վերեց խորհրդարանն էլ իր հերթին քննարկեց, չգիտեմ կառավարության կառուցվածքը էլի կառավարությունը քննարկել էր, վերեց խորհրդարանն էլի քննարկեց, ընդունեց, բայց որևիցե քննարկում ազգային ժողով չի սկսել։ Հիմա լավ հասկացանք ամփորձեն, հասկացանք 80% առաջի անգամ են պատգամավոր ընտրվել, հասկացանք կեսից ավելը նախկինում որևիցե առնչություն չի ունեցել հանրային կառավարման հետ, բայց դա չի նշանակում, որ չեն կարող սկսել բովանդակային նորմալ քննարկումներ։ Կներեք, բայց երբ որ հեղափոխությունը անցյալ տարի այսօր, հա, հաջողությամբ փսակվեց եւ Նիկոլ Փաշինյանը վարչապետ, մոտավորապես 10 օր հետո արդեն ընտրական օրենսգրքի քննարկումները սկսեցին, մի ամիս հետո, մի ամիս եւ տմոտ 40 օր հետո ստեղծվեց հանձնաժողովը, 4 ամիս հետո արդեն կար նախագիծը։ 4 չէ, 4 ամիս հետո քրեական եւ մի քանի այլ օրենսգրքերում նախագիծը կար, ազգային ժողովը ընդունեց, եւս մի ամիս հետո արդեն կար ընտրական օրենսգրքի նախագիծը։ 5 ամիս չանցավ հեղափոխությունից, ընտրական օրենսգրքի կոնցեպտն ու նախագիծը կար։ Ազգային ժողովը 3.5 ամիսա ձևավորված է, որից է քննարկում անգամ չի սկսել։ Պարոն Իվանյան, քաղաքակետ, ընդ որում զուտ նորից համեմատելով անցյալ տարվա process-ի հետ, այդ 5 ամսվա ընթացքում 12 հանրային քննարկում եղավ, որոնց 700-ից ավել մարդ մասնակցեց։ Բոլորը գիտեիք, թե ինչա քննարկվում, ինչպիսին է process-ը, եւ այսինքն իսկ հիմա անհամեմատելի դանդաղ է, որովից է process անգամ սկսված։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը մեզ հետ զրույցում անցած շաբաթ ասաց, որ կառավարությունում որոշ ներկայացուցիչների եւ հասարակական կազմակերպությունների հետ քննարկվում էր Հայաստան եւ Հռոմեություն համաձայնագրի իրականացման քայլերը։ Դուք նույնպես հավանաբար ներկայ եք եղել եւ որ այդ քայլերի մեջ ընտրական օրենսգիրքը բավականին յետին պլանում էր։ Ինչու կառավարության համար այդ փոփոխությունները ընտրական օրենսգրքի այդքան կարեւոր չեն ձեր կարծիքով։ Տեսեք, իրականում ընտրությունները արդեն անցել են եւ ընտրական օրենսգրքի արդիականությունը հիմա ավելի շատ տեղական ինքնակառավարման մարմինների ռակուրսով է։ Մենք օրինակ 1.5 տարուց ավելի քիչ քան 1.5 տարի եւ 5 ամսից ունենալու ենք մեծ ռաունդ ընտրությունների տեղական ինքնակառավարման, նաեւ Գյումրիում, Վանաձորում, որտեղ կան մեծ խնդիրներ, օրենսդրական խնդիրներ, և որոնց լուծման համար հիմա պետք է արդեն սկսել process-ը, որովհետև եթե էլ ավելի դանդաղեց, հնարավոր է մենք Գյումրի Վանաձորի ընտրությունները ունենանք վատ օրենսգրքով, չգիտեմ, այդ բոնուսային համակարգերով եւ միլիոն տեսակի խնդիրներով, որոնց վերաբերյալ կարծես թե կոնսենսուս կա, որ այդ խնդիրները պիտի լուծվեն։ Բայց process-ի դանդաղությունը իրոք մտահոգի չէ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը մենք անցնում են արդարադատության մասով։ Ասաց, որ այս միջև տարվա վերջ պետք է նախագիծ ունենան եւ որ կարեւորումը անցումային արդարադատության համակարգի ներդրումը, որ որոշ հարցեր կան, որ հենց այդ համակարգով պետք է լուծվեն։ Այո, այստեղ բնականաբար իր հետ համաձայն ենք այս հարցով, բայց ուրա process-ը։ Օգոստոսի 17-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց անցումային արդարադատության մասին։ Ինչ որ քննարկումներ եղան աշնանը ու ամեն ինչ կանգնեց։ Ես ամենայն պատասխանությամբ ասում եմ, մի քանի ամիս է ամեն ինչ կանգնած է։ Սա էս կներեք, բայց ով է կրում քաղաքական պատասխանատվությունը ամբողջ process-ի կանգնեցման համար։ Ժողովրդավարական որևիցե ռեֆորմի process այժմ Հայաստանում տեղի չի ունենում։ Գոնե, չգիտեմ, կարող է ինչ-որ գաղտնի քննարկումներ են, բայց ես չեմ կարծում, որ որևիցե ռեֆորմի գաղտնի քննարկում կարող է լինել։ Անդրադառնալով իշխանության մեջ որոշակի թևերի առաջացմանը, Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ընկերապետությունը, անդրադառնալով նաև Դավիթ Սանասարյանի նկատմամբ հարուցած քրեական գործին, որ ընկերապետություն չպետք է լինի իշխանության մեջ, որ եթե թևեր առաջանան, ինքը կկտրի դրանք։ Կա իշխանության մեջ այնուամենայնիվ նման բաժանումներ։
Ես ճիշտ ասած համաձայն եմ, որ ընկերապետություն չպետք է լինի։ Ես համաձայն չեմ, որ Դավիթ Սանասարյանի նկատմամբ քրական հետապնդման վերաբերյալ հանրային արձագանքը այդ կառավարման համակարգի ներսում արձագանքը կապված է Դավիթ Սանասարյանի, չգիտեմ, ընկերական հարաբերությունների հետ, որովհետև, չգիտեմ, Դավիթ Սանասարյան պաշտպանողներից մեկը ես եմ, բայց երբ որ ընտրությունների ժամանակ ու այո, մենք իր հետ հին ընկերներ ենք։ Ոչ թե ընկերական հարաբերությունների, այլ ավելի շուտ այլ կառույցների հետ հակասության։ Մենք իր հետ իրոք հին ընկերներ ենք, դա գաղտնիք չի, բայց երբ որ ընտրությունների ժամանակ Դավիթ Սանասարյանը վարչական ռեսուրս էր չարաշահում, մեր կազմակերպությունն էր, որ բարձրացրեց, որ Դավիթ Սանասարյանը վարչական ռեսուրս է չարաշահում։ Այնպես որ մեզ ոչ մեկ չի կարող մեղադրել նրա համար, որ մենք ընկերապետության տրամաբանությամբ ենք շարժում։ Բայց ինչ վերաբերում է իշխանության ներսում թևերին, դե կներեք իշխանության ներսում թևեր կամ թևիկներ բնականաբար կան ու դրանց մասին մենք բոլորս գիտենք, դրանց անուններ մենք բոլորս գիտենք, ասել կամ քանի թևեր կան, ովքեր են այդ թևերի գլխավորները։ Գիտեք, այստեղ հետևյալն է խնդիրը, ես չեի ուզենա առանձնացնել, որովհետև քանի որ ես ինքս այդ թևերի մեջ չեմ, մի քիչ իրենց հարաբերություններին չեմ ուզում խառնվել։ Այնուամենայնիվ, գալով ազգային անվտանգության ծառայությանը, խնդրում եմ կարճ պատասխանեք, ինչի Նիկոլ Փաշինյանը չի ցանկանում կատարել նախընտրական իր խոստումը, նախահեղափոխական իր խոստումը և նախարարության կարգավիճակ տալ թե ԱԱՑ-ին, թե ոստիկանությանը։ ԱԱՑ-ի պարագայում խնդիրը ոչ այդքան կարգավիճակն է, ինչքան ֆունկցիաները։ ԱԱՑ-ն ունի ֆունկցիաների մի սպեկտր, որը ժողովրդավարական երկրում հատուկ ծառայությունը չի կարող ունենալ։ ԱԱՑ-ն հասկանալի պատճառներով փակ մարմին է, չի կարող փակ մարմինը պայքարել կոռուպցիայի դեմ, չկա նման բավարարություն ժողովրդավարական երկրում, չի կարող, չգիտեմ, փակ մարմինը պայքարել ֆեյքերի դեմ, դա կրկին որևիցե ժողովրդավարական երկրում չկա, չի կարող փակ մարմինը ունենալ այն ֆունկցիաները, որ քնչական ֆունկցիաներ ունենալ, սահմանապահ ֆունկցիաները յուրաքանչյուր ոստիկանական ֆունկցիաներ են, այսինքն ստեղ սա է խնդիրը, խնդիրը ֆունկցիաներն են, եւ առավելևս որ ԱԱՑ-ի ղեկավարն էլ ակնհայտ քաղաքական ամբիցիաներ ունի, եւ ինչ ամբիցիաներ, եւ փորձում է իր, ես ասեմ, եւ փորձում է իր կառույցը օգտագործել իր քաղաքական ամբիցիաների իրականացման համար, հա, դե հիմա ակնհայտ է, որ ինքը քաղաքական ամբիցիաներ ունի, մարդը որ ինչ անի, այդ մարդը անգամ մի փոքր ուզում էր փոխարչապետ դառնալ, հեսա առանձնապես գաղտնի բան չեմ ես հիմա ասում, հա, եւ այսինքն եւ այն, որ ինքը կառույցը չարաշահում է, որպեսզի իր քաղաքական ամբիցիաները բավարարի, դա ես հիմա օդում չեմ ասում, դրա մասին փաստագրված հանցագործության մասին հաղորդումը իմ եւ Արթուր Սակունցի կողմից արդեն 2 օր առաջ ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն, եւ հատուկ քնչական ծառայությունը պետք է դրանով զբաղվի։ Մեկ այլ հաղորդում է, մեկ այլ դիմում է գնալու է Արթուր Սակունցի պաշտպանին, մեկ այլ դիմում է գնալու է արտարդարձության նախարարություն, որ արտարդարձության նախարարությունն է ԱԱՑ-ին տուգանի խախտումների համար, որոնք իրանք թույլ են տվել։ Այդ ամբիցիաները խանգարում կամ նպաստում են, որ Նիկոլ Փաշինյանը, այդ ամբիցիաները խանգարում կամ նպաստում են, որ Նիկոլ Փաշինյանը այդ երկու կառույցներին նախարարության կարգավիճակի հարցը չլուծի ի վերջո։ Ինձ թվում է Նիկոլ Փաշինյանը, քանի որ ինքը մտածում է, որ եթե ԱԱՑ-ն դառնա նախարարություն, ուրեմն նախարար պիտի դառնա Վանեցյանը, բայց այնինչ տրամաբանությունը այլ չի, տրամաբանությունն այն է, որ եթե ԱԱՑ-ն դառնա նախարարություն, ԱԱՑ-ի ղեկավար մնում է Վանեցյանը կամ ով որ այո, որ վարչապետը կորոշի, բայց մի հատ էլ լինում է քաղաքական պաշտպանության նախարար, ով որ քաղաքականության մշակման և իրականացման համար պատասխանատու կլինի, բայց ինձ թվում է, որ իրենք վախում, ես իրականում ասում եմ, ես չեմ պահանջում, որ ԱԱՑ-ն դառնա նախարարություն, Լուսավոր Հայաստանն է դա պահանջում, քաղաքասարակությունը դա չի պահանջում, մենք ԱԱՑ-ի մասով ասում ենք, որ ԱԱՑ-ն պիտի զրկվի քնչական ֆունկցիաներից և զրկվի սահմանապահ ֆունկցիաներից և զբաղվի զուտ հետախուզությամբ, հակահետախուզությամբ։ Այո, միգուցե ես չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը վախում է Վանեցյան կարգավիճակ, նախարարի կարգավիճակ տալ, թե չի վախում, դա իրենց հարաբերություններն են, ես չեմ ուզում իրենց հարաբերություններին որևից է պարագայում խառնվել, բայց ամեն դեպքում կներեք, Վանեցյանի քաղաքական ամբիցիաները տենց ակնհայտ են։ Շնորհակալություն, պարոն Յուհանիսյան։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Իրազե քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յուհանիսյանը։